Հարգելի արինակիցներ, այո, իրավացիորեն արտակարգ դրության ռեժիմը օր առաջ պետք է ավարտվի եւ դրան պետք է փոխարինվի այնպիսի գործիքակազմ, որը համաչափորեն կպայքարի համավարակի դեմ։ Մենք այս հարցը երևի սկսած ապրիլ ամսվանից անընդհատ բարձրաձայնում ենք եւ լավ է, որ կոնե սեպտեմբերին այս փաստը նորոգական նախաձեռնության մակարդակով եկավ եւ ոչ թե ավելի ուշ։ Բայց նույն սեպտեմբերից մենք ասում ենք, որ պետք է այդ փաթեթը մշակվի այնպես, որպեսզի իրավաբանորեն անթերի լինի։ Եվ անգամ բազմիցս առաջարկել ենք մեր աջակցությունը այդ գործում, ասել ենք կարող ենք օրերով նստել ազգային ժողովում միասին աշխատել, որ թերություն չունեցող օրենսդրական նախաձեռնություն լինի։ Մեր գործընկերները ըստ էության մերժել են մեր առաջարկը եւ միգուցե մեր աջակցության կարիք նրանք չունեն եւ ներկայացված փաթեթում առկա են մի շարք իրավական խնդիրներ, որոնք անթույլատրելի են, որ այսպես մնան։ Այդ տեսեք, սկսեմ միջազգային իրավունքից։ Իհարկե մենք հանձնաժողովում այս հարցի հետ կապված քննարկում ունեցանք, բայց ելի կարծես թե կառավարությունը ասեց, որ պատրաստ է վերանայել, բայց ոչ թե հանել։ Այն դրույթը, որ սահմանում է, որ միջազգային կազմակերպության որոշումները պարտադիր պետք է լինեն այդ բնագավառում Հայաստանի Հանրապետությունում, հակասում է մեր սահմանադրությանը, որովհետև մեր սահմանադրության համաձայն միայն միջազգային պայմանագրեր, որոնք վավերացված են Հայաստանի Հանրապետության կողմից, դրանք կարող են պարտադիր լինեն Հայաստանում։ Իսկ միջազգային կազմակերպության որոշումները, որոնք իրենց կանոնադրության համաձայն պարտադիր չեն, այլ խորհրդատվական բնույթի որոշումներ են, չեն կարող կիրառվել Հայաստանում։ Սա պետք է ամբողջությամբ այս դրույթը հանել։ Ինչքան էլ որ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը լավ որոշումներ կայացնի, դրանք ուղղակի գործողություններ չպետք է ունենան Հայաստանի Հանրապետությունում, այլ միայն կառավարության կամ ազգային ժողովի որոշման հիման վրա դրանք կարող են կիրառվել մեզանում։ Մյուս կարևոր հարցը ազատությունների սահմանափակումն է։ Իհարկե փոխնախարարը նշեց, որ մեկուսացման, ինքնամեկուսացման կարգը ըստ էության օրենքով է սահմանված եւ միայն կառավարությունը դրան հետևելով պետք է ինքը ենթակարգի պես բան սահմանի, բայց այդպես չէ, օրենքով սահմանված է միայն մեկուսացման եւ ինքնամեկուսացման դեպքերը, ոչ թե կարգը։ Իսկ թե մեր սահմանադրության, թե միջազգային մեր պայմանագրերով մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայով, նույն մարդու իրավունքների եվրոպական դատանի նախադեպային իրավունքով, ազատությունների սահմանափակման կարգը հնարավոր է բացառապես օրենքով։ Հետևաբար այս օրենսդրական փաթեթում պետք է լիներ այն բոլոր գործողությունների ամբողջությունը, որը իրենում կբովանդակեր ինքնամեկուսացման եւ մեկուսացման կարգը։ Գործադիր իշխանությունը նման լիազորություն չունի եւ չպետք է ունենա։ Շնորհակալություն։